Աննա Աբետյան, ուզում եմ խոսենք նաև Գրիգորի Խաչատուրովի հա դեպքի մասով։ Փաստաբանները օրեր առաջ հայտարարեցին, որ իշխանությունները ունեն plan եւ վախենում են, որ այդ plan-ին կխանգարի գեներալ-մայոր Գրիգորի Խաչատուրովը։ եւ նշել են, որ այն սուտ են այնտեղեկությունները, թե գեներալ Խաչատուրովի դեմ ը զուգտոմունքներ տվողներ են եղել էկրանին գեներալ Խաչատուրովն է եւ նրա հրա հրա անգի մասին, որի մասին դուք էլ կներկայացեք, օրեր առաջ հնարավորաթերթում էր հնարավորակվել այս նյութը, թե գեներալը այդ օրերին Տավուշան դեպքի ժամանակ, պատերազմի օրերին ինչ հրահանքներ է տվել, ինչ է, ինչ տեսակետ ունեցել։ Խնդրեմ, ահա կարող եք ասել, ինչու են նպատակ դրել Գրիգորի Խաչատուրովին մեկուսացնել։ Ինչից են վախենում իշխանությունները։ Միքայել հետ գնանք։ Հայաստանը որ վա իշխանությունները այնու ամենայնիվ որպես իրենց հավատարմության ուխտը որոժ ժամանակին արել են դառնալով ազդեցության գործակալ մի մասը գործակալ, ես էստ աղավարից, եթե իշխում եք մեր հանդիպման ժամանակ դրա մասին ասել եք կան նաև գրկնակի ղորցակալներ արեմուտքին ու մասնապես միացնանգներ որ ցույց տան որ իրենք ամբողջովին և, կատարող են ամենադժվար հանձնարարությունները իսկ ղորց իրենք սկսեցին հապ գլխավոր քարտուղար հա նախին զինվաճույքերի գլխաշտաբի՝ Յուրի Խաչատրուվի նկատմամբ գեներալ գնդապետ mm -hmm. այսինքն արեմուտքին ցույց տալու համար թե որ մենք կարող ենք նման քայլեր անել որ ուղակերորեն նաև հապքի հեղինականներ չէ հարվածում առաջին հերթին նման բան արեցին, այսինքն Հայաստան ԱՄՆ հարաբերությունների դաշտում առավելագույն ցավեսնող հարված Ռուսաստանին որով իշխանությունները արեցին իդեմս այդ քրեական գործով, որ հարուցած Յուրի Խաչատրյանի նկատմամբ։ Հիմա ինչ վերաբերում է Գրիգորի Խաչատրուվին, նույն իշխանությունները նույն մտածմամբ ցույց տալով, որ իրենք կարող են անգամ ամենա այդպես ցավոտ հարցերը պատասխանել լուծուններ առ խնդիրներին։ Ադրբեջանի հետ կապված։ Օրինակ հիմա Գրիգորի Խաչատուրը, գիտեք ինչ, ասենք ի ցույց ադրբեջանի, որ մենք կարող ենք էսպիսի բան անել։ Օրինակ էս գեներալը երրորդ բանակային կորպուս 10-20 թվականի հունիս ամսի հայտնի դեպքերը, հրամանատարի ինքն էր, հա։ Ճիշտ է, ինքը վերադաս է ունեցել, վերադասի հրամաներն է, բայց տեղուն ղիրառությունը ինքն է արել, հա։ Այդ երկու մարտական հենակետերի հետ կապված որտեղ Փաշնյանը երկընկից չերիշտում, հա, հոգևորությունից անընդհատ ասելով, որ մենք ժառանգել ենք տարածաշրջանում ամենաուժեղ բանակն ունելու հանգամանքը նախորդներից հետակի 18-ից 20 թվականին բազմում ենք ամենաուժեղ բանակ ունեն էինք որը նախորդներից էր ինքը ժառանգեսա տեսանույթը կա եւ այդ ժամանակ Գրիգորի Խաչատրյաններ բանակային կորպուսի հրամանատար հիմա ինչու են իրեն հետապնդում ընդ որում այդ քրեական գործը ասենք օճարի բղջակից շատ ավելի շուտ պայթող գործ է ինչու են իրեն հետապնդում Այո, հետապնդելը ունի մի շարք նպատակներ։ Առաջինը ես ասացի, կոնկրետ այս ընտանիքի երկու բարձրաստիճան զինվորականների նկատմամբ հայաստանի իշխանությունները կեցված կդրսևորում այն պետությունների հանդեպ, որոնց համար շատ լավ է, որ այս մարդիկ բանդում լինեն։ Ամնի համար շատ կարևոր յուրի է Յուրի Խաչատրուի նկատմամբ հետապնդումը։ Թուն Ադրբեջանի համար շատ կարևորը որ Գրիգոր Խաչատրուին լինի բանդում, բայց կա նաև այլ հանգամանք։ Բայց նաև իրենք չեն ཐակծրել։ Իրենք հրջվում էին, երբ որ Կալանավորեցին ադրբեջանական մամուլը նրանց փորձակիտական դաշտը, դա որպես հաղթանակ էր նշում։ Ես ասեմ ձեզ, իմ ձեռքի տակ ես անել եմ 2023-ի փետրվարի 20-ին Հակինազը տարածումի տեղեկատվություն, ըստ որի որ կալանավորում են Գրիգորի Խաչատրուվին, շատ հետաքրքիր գնահատական է տալիս, որ Գրիգորի Խաչատրուվը ինքը մեղադրվում է ռազմական առող պետական հերաշրջում կազմակերպելու եւ իշխանությունը փաշնանց խլելու նպատակով սա հակինազն է տարածում 23 թիվ փետերվալի 20 երբ որ արդեն իր նկատմամբ սկսել էր հա հետապնդումը հիմա բայց այստեղ մի շատ կարեւոր հանգամանք կա գրիգորի խաչատրուն ունի այն անձը որը 44 օրի առաջ ժամանակ կատարելով ճշգրիտ հրամանները, ընդ որում եզակիներից մեկն է, որը այսպես առավել արժունավետ է եղել իր ենթակա ստորաբաժանումները եւ Արցախում եւ Հայաստանի հարավեծում։ Այսինքն ասենք այսպես, հա, ինքը չբարտված հրամանատար է։ Դ, Դա քիչ է։ Գրիգոր Խաչատրուովը կեցված կդրսևորում, որ եթե այնուամենայնիվ Ադրբեջանը ցանկանա Տաուշի մարզի շատ անկլավներ եւ ուրեմն վերցնել եւ հայաստանի իշխանությունները համաձայն են: ապա զինական արմով երրորդ բանակային կորպուսը դեռավան չկատարի: եւ ես ասում որ կար թեգեկտություն, ոնց որում նաեւ ձեր կայքում է դրա մասին՝ տեղադրված, որ 2020-ի նոեմբերի ուրեմն 9-ի հայտնի Երակոմ հայտարարության առաջին տարբերակը, որտեղ հստակ նշվում է, որ մի կետ, որը հետո հանվեց, Կարդում եմ այդ կետը, ուրեմն ըստ ողագրաց Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի ղեկավարների կոմիտեի երկրորդ կետով նշվում է աղդամի շրջանը եւ տարածները, որոնք հսկվում են հայկական կոմիտեի ղազախի շրջանում վերադարձվում են Ադրբեջանի մինչեւ նոեմբերի 20-ը։ Ի դեպ ասեմ, դուք պատկերացնում եք, այսինքն պատերազմ նոր է ավարտվել, Ադրբեջանի համար որքան կարեւոր ու կենսական է ղազախի շրջանը հարագից է, ፓստորեն ը իջևանի նոեմբերյանին եւ այն անկլավ կոչվածները որը որ ադրբեջանը առայց սորել հավակնություննի որ պետք է վերադարձվի գրիգորի խաչատուրովը ասում է որ չի վերադարձելու ես կարող եմ ասել որ ես կետը հանվել է նաեւ ինչ նորիվ գրիգորի խաչատուրվի կգա ժամանակը եւ միգուցե նաեւ դրա մասին ասվի թե ինչպես եղել որ ես կետը որը փաստաթղթի նախնական տարբերակում եղել է, է հետո հանվել է չէ Գրիգորի Խաչատուրովի նաև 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 իր ես կարծում եմ իր մասնակցություն։ Ինչու ինչու եմ սա փաստում, որ նաև իր մասնակցություն, որտեւ այդ նույն տարածքների հանձման հետ կապված այն Ձերագիրը, որը այդպես է։ Սա իհարկե Գրիգորի Խաչատուրովի Ձերագիրը չի, այո, ես ճշտել եմ, ես ճշտել եմ։ Հա, հա։ Հա, ես ասեմ ձեզ, օրինակ, այս նույն Ձերագրով տեքստի մեջ շատ հետաքրքիր գնատական է տալիս ինքը ես ուզում եմ մեջբերել որովհետեւ հասկանանք թե այդ երկրորդ կետի դուրս գալու ամենամեծ շահառուներից մեկը եղել է գրիգորի խաչատրու նաև այլ անձինք հա պահը գա դրա մասին միգուցե նաև բարձոյայնվի հա, ասում է որ մենք ապացուցել ենք որ ունակ ենք արկա ուժերով եւ միջոցներով ամուր պահել մեր դիրքերը նույնիսկ կարիք չունենք լրի համալրման ու աշխարհազորի աջակցության պետք է հստակ դիտակցենք որ կործնելով համաներձ բնակավայրերը կարդ ժամանակում կործնելու ենք նայեւ Տաուշնու Հայաստանը եւ մեր զավակներին թողնելու ենք անհայրնիկ։ Բանակային կորպուսի իր գույցան ողջ ընթացքում տարբեր մարտական գործողությունների արդյունքում բազմից հաստատել է որ մենք մեր խնդիրը կատարում ենք պատվով բարձր մակարդակով եւ հակառակորդը երբեք չի կարողանա մեր պահպանության գոտում հասնել հաջողությունների։ Մեր զորամասերը մարտունակ են հրամանատարական կազմ ու զինարաններ փորձված ու պատրաստված թե ֆիզիկապես թե մասնագիտորեն թեոքի բանով են եւ վերջում ասում մենք են մենք ըստայենք որ հանձնելով հակարակորթի պահանջած տարածքները ավելի են գրգռելու նրա ախորժակը մեկը մյուսի հետևից կորցնելու են հայկական բնակավայրերը կրակի տակ անպաշտպան են թողնելու համանամերձ համայնքերի խաղաղ ազգաբնակչությանը եւ կորցնելու են հանձնված տարածքները վերադարձնելու ցանկացած հնարավորություն եւ հույս սա ոչ մի զինվորականի ասում այս ասողանձը ըստիս նաեւ ինքը քաղաքական տես տեսանկյունից է գնահատական տալիս։ Միտողել, հա, հիշեցնում, անթերցեմ ես նաև որ առանձնացրել է այս հայտարությունից Գրիգորի Խաչատուրովի։ Նա ի՞նչ է ասում։ Ելնելով վերոգրալից, վերո բանական կորպուսը հաստատակամ է անսասան կանգնել զբաղեցած բնագիծերում, ոչ Միխայել հետ սկզբունքով ամուր պահել մեր դիրքերը, անհրաժեշտության դեպքում հակառակ վերադաս հրամանատարության Հերամաններին չհանձնել ոչ մի բնակավայր ամբողջական պահել Տավուշյան ցահմանագիծը։ Ահա հա որտեղ է ଠակնված Շանգլուխը, փաստորեն սա է Նիկոլ Փաշինյանին հասանելի դարձել եւ մեկուսացրել։ Ես կարծում եմ գնատական, այո, առաջին հերթին այո։ Ինչու՞, որովհետեւ այն քրական գործը, որը հարուցվել է Գրիգորի Խաչատրյանի նկատմամբ, տարիներ առաջ է հարուցվել։ Ինչու են հիմա կյանքի կոչում։ Որովհետեւ նույն Գրիգորի Խաչատրուվի նաև մասնակցությամբ այդ երրորդ կետը երակոմ հայտարարությունից ցանվել է իսկ բնականաբար մեր ազգանամտանկան ծառայությունը եւ պատկան կարուսները չեն կարող չի մնալ այս ներբությունները հետո քանի որ հարաբերությունները ասենք բանակցային գործընթացում դեռes ավարտական փուլ չեն մտել գրիգորի խաչատրուին նկատմամբ հարցված քրեական գործը այսպես ծառացված վիճակում եղել այ հիմա ցույցի չէ որ իրեն կանանավորել են որտեղ մտնում է ավարտական փուլ ներառալ նաև տաուշի մարզից բանակային բնակավայրեր հանձնելու Հայաստանի պատրաստակամության մասին, ընդ որում, որի մասին վերջերս գաղտնազերծեց ՄԱԿ-ում Ադրբեջանի մշտական ներկայացուիչ Ալիևը, ասելով 8 նոր կետը, ըստ որի Հայաստանը պատրավորի կատարել եւ այդ կետերից երկրորդը ասում է, պետք է վերադարձվի Ադրբեջանի դերևս օկուպացված 8 համանամերս գյուղերը, 8-ից 7-ը ուղղակիորեն տաճշինը վերաբերվում։ Ահա թե ինչու է հիմա Գրիգորի աստիս Խաչատրու կալանավորված, որտեղ ավարտական փուլի ժամանակ երբ փաստաթուղթ ստորագրվի եւ, և անկլավներ վերադարձվեն, ապա այստեղ իշխանութները կարող են նաեւ խնդիրներ ունենալ, մասնավորապես նույն Գրիգորի Խաչատրուից, որը ունի շատ բարձր մեծ հերինակցություն եւ զինվորականության մեջ, որոնք եւ 7000-ը եւ այն բնակավայրերի, որի սահմանը Գրիգորի Խաչատրու որպես բանակային կորպուսի հրանտար տարինե շարունակ պահելու Այսինքն սա լուրջ խնդիր հարուց իրավիճակը եւ իր կալանավորումը մեկ անգամ եւս առարկայական ցույցի չէ որ Հայաստանի օրվա իշխանությունները իսկապես համաձայնությունը տվել են որ այդ տարածքները հանձնվելու է ընդ որում հանձնելու ժամանակ մեկ միջպետական ճանապարհ է նաեւ հանձնում Հայաստան վրաստանի կապոխ եթե տարածքները հանձնում ես եւ ես ասեմ ձեզ որ Նույնիսկ որ Գրիգորի Խաչատրուի այդ գրութան մասին ես ընթերցեցի, եւ որ գյուղերը մենք հանձնում ենք տարածները իսկապես այդ բնակավայրերը Վաղթեուշ անմարտա բնակեն ներում որտեղ ադրբեջանցները վերահսկում են։ ադրբեջանցներ Ասում ձեզ 104 գյուղ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև եթե տարածներ հանձնվի, որից 40-ը սահմանից ադրբեջանական միջև մեր բնակավերը 1 կիլոմետր հեռավորության վրա է որտեղ Ադրբեջանը բարձունքներ վերցնել ուղղակիորեն այդ գյուղերի շտարը կարող է դատարկվել։ Իդեփ հիմա նմանը մնաց տեղում, տեղին է սпарնում, հա։ Եվ 64 գյուղ մեկից 2.5 կիլոմետր հեռավորության վրա է լինելու, որտեղ Ադրբեջանցիները ուղղակիորեն ամեն ինչ կարող են անել, որպեսզի խանգարեն գյուղացների բնականոն կյանքը, գյուղատնտեսական աշխատանքներով զբաղվելով եւան եւալեն։ 104 գյուղ վտանգի տակ է եւ այդ 104-ից 34-ը գտնվում է Տավուշի մարզում։ Ահա ինչու էսուր Գրիգորի Խաչատրուովը անազատության մեջ է։ Օգտվելով արդից ասեմ ձեզ, ես նաև ներկայացնում եմ իր շայերը ապաշխանող հասարակական նախաձեռնության անդամ եմ Հայնիկի վահան պայտազորի սպաների միության կոգմից ամսու 8-ին, մայիսի ժամը 3-ին դատական նիստն է, որում դրրփակեն անելու։ Այո, ճիշտ է։ Բայց դա դեռ չին շանգում, որ մենք չենք սատարելու հասկանալի է չէ ինչու են դրռմփակ այո, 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 մեկ անգամ եւս այդ դռռմփակ լինելու հանգամանքը եւս ցույցի չէ։ Ուրեմն քննի ունեմ, որ Գրիգորի Խաչատրյանը ապօրինի կերពով մնա անազատության մեջ։ Եվ հասանելի չլինի, թե ինչ է այնտեղ տեղի ունենում, հակակոռուպցիա դատարանում է։ Իդեպ պալ նապետյան նայեմ ինքս հերոստադի տղի համար ներկայացնեմ, որ հակակոռուպցիա դատարանը վարույթ է ընդունել գործը, դատավորը Արամ Գրիգորյանն է, որը հակակոռուպցիա կոմիտեի նախագահ, ԿՓԱԿ, ԿՓԱԿ-ն հա, այս իշխանությունների ներկայացիչ Սասուն Խաչատрянն է նրա մտերիմն է նրա հովանու ներքո է գործում իհարկե նա հնա բնակ է դատական համակարգում սակայն իր վերջին հաջողությունների համար պարտական է Սասուն Խաչատրյանին իդեպեստեր շետակիրը նշել նաև հիշել Սասուն Խաչատրյան, Գագիկ Ջանգիրյան, Անդրանիկ Քոչարյան, կապա այս երանգյունին, որ այսպես Արթուն Գործում, հիշեցնեմ, որ Արամ Գրիգորյանը այս դատա, որը Տավուշի է ինքը, եւ հաստորեն ճակատագրի հիգնանքով նա կրնելու է Տավուշա Անարիկ պահած գեներալ մայոր գր, Գրիգորի Խաչատրուվի ցործը շատ հետակիր է, է լինելու։ Եվ վերջում, հա, Իշխանությունները արդյոք Նիկոլ Փաշինյանը վախենում է որ Գրիգորի Խաչատրուվի, հա, այս դեպքում չպարտված եւ հաղթանակած գեներալի շուրջ կարող է process գործընթաց սկսվել, հա,ի պաշտպանություն նրա, որը կարող է վերաճել ինչ որ պայքարի, լուրջ պայքարի, որովհետեւ Գրիգորի Խաչատրուվի ն արդեն նրանցից վերացել են շատ շատերը հա դիտարկում եմ որ պես մարդ ով ունի հերինակություն եւ որը չի պարտվել եւ փաստորեն այս իշխանությունները այս հը հանգով կատարում են առաջին հերթին իրենց աիսքայլով կատարում են ալիևի հը հանգը հիմա հնարավոր է որ վախենում են որ կարող է պայքարի լուրջ գործընթացի առիթ դառնալ սա ես չեմ կարող հաստատել կամ հերկել այն յերողությունը որ գրիգորի խաչատրուը патраծ է որոշակի արմով, ասենք իր կերպարը քայհականացվի։ -քա Որտեւ այն ինչ որը որ մենք ասում ենք մեր մտքերի տրամաբանությունը վերջին աշխով դրան է գալիս, այո, բայց որ ինքը փաստացի սիմվոլ է, պետականության սիմվոլ է, զինվորական, անարատ եւ նվիրյալ կերպով հայնիքին ծառայության սիմվոլ է, որպես տղամարդ, որպես ընտանիքի հայր որպես հեղինակություն բոլոր տեղեն, որ Ա, այն տեղերում որտեղ ինքը ծառայել է, հա այնու ամենայնիվ երբ Գրիգորի Խաչատրուի դեր կերպարի դրական կողմերը նայում են ենք դրամագիտության հակառակ հակոտնյա այդ ամենի չ Փաշտյանի գոլումոտ բացական երանգ է ստանում այո ես ես շում եը բացառում որ ով էին Փաշյանն ունի գոլի այլև այս դա կառավարության իշխանությունների մեծ մասը հասած դասավ<li>քներ են այո այո բայց առաջին հերթին այո առաջին հերթին եկեք այսպես հա Փաշյանն է որոշում կայացնում այս կարգի հարցում ինքը հոկեբանն իր մեջ որոշակի արդին բարձրությունները ցանկացած այն անձի որտեղ իր մոտ խոցելի ու բացական կետեր կա անցած կենտրոնացան հա բոլոր այդ մուտ ցալկերով Եվ այդ գետերը 1 այլ անձիմոտ խիստ դրական է, ապա Փաշտա Նիկոլը բարթարվում է այդ անձինքատման, նայev միգուցե ներքուստ ինքը որպէս հանձնական ցնամի է կարկում։ Այո, որովհետեւ նա տանել չի կաղանում բոլոր նրանց, ովքեր ունեն արժանապատվություն։